Ամբողջ տարին չեն անում, պետք է գան հենց այդ ամիսը անեն։ Ու սատանան էլ կողքից այդ կրակը լցնում է դրա մեջ։ Ինձ հոգևոր հայրը ասել է մեղք ա։ Այն էլ ասում է դու էլ քո հոգևոր հայրն էլ կներես։ Քի կներեք, սես բառ ասեմ, սեքսը շատ կարևոր է։ Ամուսինը կսկսի մտածել, այդ դու ուր ես ուխտի գնում, որ տենց հոգնած գալիս ես։ Դրա համար այն որ մտնում է անտեղ, սկսում է խրատներ տալ, խորհուրդներ տալ, նամանավանդ կուսակրոն հոգևորականները, հա, որ սկսում են տենց հետաքրքրությամբ են անկողնում ինչ ա խրատներ տալ, մի քիչ աբսուրդ է, էլի, էդի դռնից են կողմ չեն կարա մտնեն։ Ընտանիքների քայքայման մեծ բան է, այդ սեքսի հողի վրա է։ Սեքսի ինչ է, այդ զգացողություն, ինչ ուզում ես ասա, այդ որ իրար քաշում է, դիմացնի սեռը, սեռին քաշում է, որ իրան փնտրի։